Ֆուտբոլ շատ էի սիրում, բնականաբար ուզում էի գալ ֆուտբոլի, մեծ եղբայրս գալիս էր ստեղ բանանց ու հայրիկիս ասացի ինքն էլ բերեց ինձ ֆուտբոլի։ Առաջի անգամ որ եկա, չէին ուզում վերցնեին, հետո մի երկու պարապմունք հետո ասացին, որ հնարավոր է պարապում, քանի որ տարիքով փոքր էի։ Ու տենց առաջի քայլերը տենց է եղել, սկզբից պաշտպան էի խաղում, հետո արդեն մի քիչ մեծ հասակում նոր արդեն դարձել եմ հարձակվող, ասենց ասած։ Ուղղակի Մարիչը որոշել էր, որ այդ դիրքում ավելի լավ կլինի, այդ պատճառով տեղ էի խաղում։ Двойная замена Гелаян и Григорян. Միանշանակ շատ լավ էմոցիաներ ունեցա, երբ իմացա, որ հավիրվել եմ ազգային հավաքական։ Շատ ուրախ էի, առաջինը կիսվեցի ընկերներիս, հարազատներիս հետ, որոնք շնորհավորեցին ինձ ու մաղթեցին, որ շատ լավ հանդես գամ ու հաղթանակներով վերադառնամ։ Դաշտ մտնելուց մի քիչ լարվածություն կար առաջին խաղին և երկրորդ, բայց ինչ-որ լավ գործողությունից հետո միանգամից լարվածությունը անցնում է ու դա ավելի շատ վերածվում է վստահության։ Մեկնարկի խաղերը մի քիչ հաջող չստացվեցին, բայց հուսով եմ, որ առաջիկայում շատ լավ հաղթանակներ կունենամ ազգային հավաքականի հետ։ Ես փոխարինեցի առաջին խաղին Տիգրան Բարսեղյանին, իսկ երկրորդ խաղին Հենրիկ Մխիթարյանին, երկուսն էլ շատ բարձրաստիճան ֆուտբոլիստներ են համաշխարհային մակարդակի, համար մեծ պատիվ է իրենց փոխարինելը և ինչ-որտեղ նաև պարտավորվածություն, որպեսզի փոխարինելուց հետո կարողանաս լավ գործողություններով հանդես գալ, որ փոխարինումը արդարացված լինի, այսպես ասած, և ամեն կերպ փորձում էի դաշտում ինչ-որ լավ գործողություններով և լավ խաղով հանդես գալ։ Մեծ պատիվ է, կարող եմ ասել, ազգային հավաքականում խաղալը և նման ֆուտբոլիստների կողքին հանդես գալը մեծ փորձ է։ Առաջին խորհուրդը, սենց ասած, կամ հարցը, որ տվել է Խոակին Կապարոսը, երբ որ առաջի օրն էր, որ հրավիրվել էի, հարցրեց մեծ խանդավառությամբ էս հրավիրվել ազգային հավաքական մեծ պասումներով, ասեցի այո, իսկ ընթացքում երկու խաղերից հետո արդեն ավելի շատ հուշումներ, ավելի շատ հարցեր, թե ինչպես էին իրենք խաղում, ինչ դժվարություններ կար, ինչներ ավելի դժվար, որը ավելի հեշտ ստացվեց։ Ուրարտում մեկնարկը շատ լավ ստացվեց, առաջ երկու խաղերում գոլի հեղինակ դարձա, ինչը մեծ վստահություն տվեց հետագայում հանդիպումները ավելի լավ ու ավելի վստահ հասկացնելու համար, իսկ առաջին ամսվա վերջում ճանաչվեցի Պրեմիեր լիգայի լավագույն ֆուտբոլիստ ամսվա, ինչը նորից մեծ վստահություն տվեց ինձ հետագայում խաղերը ավելի վստահ խաղալու համար։ Կենտրոն արված գոլ, Կարեն Գրիգորյանը և գոլ։ Երեք տուր առաջ նորավանքի խաղին գոլ խփեցի, որը էլի վստահություն բերեց, որ կարող եմ ավելի շատ գոլեր խփել ու շարունակել լավ հանդես գալ։ Ռոբերտ Արզմանի կողմից շատ մեծ վստահություն եմ զգում, զգացումա, որ գլխավոր մարիչին շատ վստահում է ու ամեն խաղին ասում է, որ եթե քեզ հրավիրել են ազգային հավաքական, քո պարտավորվածությունը ավելի մեծանում է, բայց ճնշում պետքա չլինի քո վրա, ավելի հանգիստ պետքա խաղաս, բայց պետքա փորձես ամեն խաղին ավելի բարելավ ես խաղալ, որտեվ երկրպագուների սպասելիքները ավելանում են, քանի որ հրավիրվել ես ազգային հավաքական ու պետքա փորձես ամեն խաղին ավելի լավ գործողություններով աչքի ընկնել ու ավելի ստաբիլ խաղաս, այսինքն ամեն խաղը ավելացնես ու հետ չգնաս։ Ամենք ԲԿՄ-ի հետ, ԲԿՄ-ին շատ լավ ճանաչում եմ, թիմին շատ լավ գիտեմ, բնականաբար պատրաստում ենք բոլոր խաղերը հաղթանակով ավարտել, թե առաջնության, թե գավաթային խաղը, փորձելու ենք բոլոր խաղերին խաղալ երեք միավորի համար, շատ կարևոր խաղեր են ու շատ կարևոր է, որ առաջնության վերջնամասում հաղթանակներով ավարտենք, ինչը հետագայում վստահություն կտա երկրորդ մրցաշրջանում ավելի լավ խաղալու համար։ Բարսելոն, Լիոնել Մեսի, չունեմ տենց իրադարձ, չէ կոմեդիաներ,
Passagiere. Spider-Man. Nu am știa că guin. Așa, iar așa ce. Adidas. Box. Iar dacă nu e cum. Ce-am mătat ele tu, Uțean? Fusacan, nici fără. Hip-hop.